Կառավարության հոկտեմբերի 6-ին իստե հետաքրքիր ընթացք ստացավ։ Նիստին տասկում պաշտոնակ արվեց Սյունիքի տխրահրճակ մարզպետ Սուրիկ Խաչատրյանը։ Պաշտոնակ արվեցին նաև քաղաքաշինության և առողջապահության նախարարությունների աշխատակազմերի ղեկավարները։ Կառավարության նիստին մասնակցում էր նաև Սերժ Սարգսյանը։ Նա ելույթ ունեցավ, խոսեց կառավարության և տնտեսության արդյունավետության մասին։ Եվ աշխարհում, եւ մեր տարածաշրջանում, եւ Հայաստանում մարտահրավերների պակաս չկա։ Եվ ակնհայտ է, որ շատ ավելի հեշտ է զարգանալ, շատ ավելի հեշտ է հասնել բարձր տնտեսական արդյունքների, երբ շուրջդ խաղաղ է, երբ քո հարևաններն ու գործընկեր երկրները ունենում են տնտեսական աճ։ Եվ շատ ավելի բարդ է, երբ որ կան արտաքին բացասական ազդակներ, բայց դու պարտավոր ես անել առավելագույնը։ Կառավարության նիստին տասկում Սերժ Սարգսյանը անգամ խոսեց նախարարների և նրանց ընտանիքների միջև շփումների և հարաբերությունների մասին։ Երբ որ մենք անցնում ենք պետական ծառայության, ապա միշտ ազդականը պետք է մաղվի երկրորդ, ավելի ճիշտ երկրորդական պլան։ Ես վստահ եմ, որ ձեր ընտանիքի անդամները և ձեր ընկերները այս հանգամանքը կհասկանան։ Մի վախեցեք նրանից, որ կասեն, դարձել եք նախարար, դարձել եք կառավարության անդամ, մեզ հետ քիչ եք հանդիպում, մեզ քիչ եք ուշադրություն դարձնում։ Սարգսյանը նոր ձևավորված կառավարության կազմին կոչ արեց չնեղանալ, չնեղսրտել, լինել ամուր և հաստատակամ, դարձյալ շեշտեց սահմանադրական փոփոխությունների կարևորության մասին։ Միգուցե մարդիկ ամբողջովին չեն էլ պատկերացնում, թե ինչ մասշտաբներով է փոխելու մեր իրականությունը սահմանադրական բարեփոխումների և նոր կառավարման մոդելի անցման հանգամանքը։ Ձեզ վիճակված է դառնալ այս անցումային ժամանակաշրջանի առաջնորդը։ Կառավարության այս նիստում աշխատանքից ազատվեց Սյունիքի մարզպետ Սուրիկ Խաչատրյանը։ Նա հեռացավ պաշտոնից սեփական դիմումի համաձայն։ Խաչատրյանին այդ պաշտոնում փոխարինեց Վահե Հակոբյանը, Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատի վարչական տնօրենը։ Հայաստանի Հանրապետության կառավարությունը որոշում է Սուրիկ Խաչատրյանին ազատել Հայաստանի Հանրապետության Սյունիքի մարզպետի պաշտոնից իր դիմումի համաձայն։ Նիստի վերջում վարչապետ Կարեն Կարապետյանը կառավարությանը կոչ արեց դուխով աշխատել։